Mr. Line, Hamov Jur, Pat Makanah Puritz. Բարև ձեզ, պարոն Սասունյան, շնորհակալություն, որ համաձայնեցիք այս ուրույցի։ Մի քանի հարցերի հետ կապված կլսենք ձեր գնահատականը, երևի թե սկսենք այս հարցից։ Թրամփի դեմ մահափորձը, դա ինչ էր, ինչպես կգնահատեք դա և որն է լինելու սրա ազդեցությունը, համեցեք։ Ուրեմն նախ ինչ որ բադայեց շատ ցավալի է, անգախ քաղաքական ոչ հագումներից, մարդկայնորեն ցավալի է, որ որոշ անհատներ բռնության են դիմում ինչ որ ծանոթ կամ անծանոթ նպատակներ իրագործելու համար, խիստ դատաբարդելի է և բռնի ուժով ոչ մի քաղաքական աշխատանք չի դարվի և մեծապես ցավ և վիշտ պատճառեց ամբողջ ամերիկայի ժողովրդին, վստահ եմ, որ նաև աշխարհի չորս կողմը։ Դա առաջին հետևանքն է, կարևոր։ Երկրորդը, այս թեպքը անշուշտ շատ տրագան հետևանք ունեցավ Թրամփի տեկնածության վրա, որտեղ ժողովուրդը ավելի սիմպաթիա ունեցավ իրեն հանդեպ, քանի որ գրեթե մահանում էր մի քանի միլիմետր, եթե մի քիչ անթին գնար պամպուշտը, գլխին կխփեր և կսպանվեր դեղն ու դեղը։ Ուրեմն, սիրի հիմա գույմը, որ դակավին երևի ես ամիս կանրություններին, և մարդ չի իմանում վաղ ինչ կպատահի, ինչպես որ անցյալ ուրբաթ չէին իմանում, թե շաբաթով ինչ է լինելու։ Եվ հիմա գույմը Թրամփը մի քիչ ավելի առաջ է Բայդենից, և այս թեպքն էլ կգա մի քիչ ավելի ավելացնելու իր հրաշխաղացքը։ So, տեսնենք, սպասենք, տեսնենք, երևի ես ամիսը, ինչպես ասում են, շատ երկար ժամանակ է քաղաքական կյանքի մեջ, ոչ մեկը չի կարող այսօր ասել, որ ինչ պիտի լինի երևի ես ամիս հետո, որտեղ անգախանդեսելի թեպքեր կպատահեն, կարող են պատահել, ինչպես որ անցած շաբաթ մի թեպք պատահեց, որ ոչ մեկը չէր սպասում, և եթե Թրամփը սպանվեր, ամեն ինչ տակ դուրս լիներ Ամերիկայում, նոր հանրապետական տեկնածու, Բայդենի հարցը գա և այլն։ Ուրեմն, համբերությամբ սպասենք, հետևենք զարգացումներին և տեսնենք, թե ոնց կվերցանա այս բոլորը նոյեմբեր 4-ին։ Միացյալ Նահանգներում ամեն դեպքում, եթե լինեն որոշակի փոփոխություններ, Միացյալ Նահանգներում նախագահի փոփոխությունը որքանով կազդի աշխարհում և տարածաշրջանում, մեր տարածաշրջանում, որտեվ դա մեզ է հետաքրքիր, իրողություններին, խնդրեմ։ Վել, մինչև Թրամփի գալը ընդհանրապես, թեև նախագահի փոփոխությունը որոշ ազդեցություն երկրի ուղղության վրա, լինի դա դեմոկրատ թե հանրապետական, սակայն Թրամփը այնքան արդարոց մի տեկնածու է, որ երբ որ ինքը ասավ նահանգային աթորին, ինքը երբեք ոչ մի ամենի ցածր նույնիսկ քաղաքական աթոր չէր զբաղեցրել, ոչ մի փորձառություն էր քաղաքականության մեջ, ինքը որպես միլիարդեր և շատ հանրաձանոթ թեմք Ամերիկայում, ժողովուրդը ամենաշատը իմացավ, թե ինքը ով է, և իրեն կվերգեցին, մանավանդ որ ուզում էին ինչ-որ փոփոխություն լինի Ամերիկայում, բայց այս մարդը, որ 4 տարի նահանգահ եղավ, ահագին համփոխվեց Ամերիկայում, և Ամերիկայի ազդեցությունը Ամերիկայում փոխվեց, որ ընդհանրապես չի լինում այդպես, հիմա էլ, որ Բայդենը 4 տարի նահանգահ է, և եթե պատահի, որ Թրամփը հաջողի նահանգահ լինել, իմ կարծիքով շատ բան նորից փոխվելու է, թե Ամերիկայում, եթե աշխարհում, որտեվ Թրամփը ինքը անգախադեսելի մի տեկնածու է, 4 տարի առաջ տեսանք, թե ինչեր է արել, մեծ մասը անիմաստ, չմտածված, չզրակրված, սկացական մոտեցումով և ծայրահեղ բորդկումներով, իմանայինք, թե նոյեմբերին ով գնդրվի,
Եթե Թրամփը ընդրվի, այո, հսկայական փոփոխներ լինելու են, որովհետև Թրամփը տեսակի մարդ է, ընդհանրապես ամերիկյան կառավարության ուղղությունը շատ քիչ փոխվում է, երբ որ նախաները գնում գալիս են, նույնիսկ եթե հանգարակ կուսակցությունից լինեն, բայց այս վարակային այդպես չի, շատ բան փոխվելու է։ Գա մի թղթի վրա մի ծրագիր, որ Թրամփի մոտի կանգնած մարդիկ պատրաստել են, որ 800 հեշնոց է, որտեղ անունը գրվել է որպես վերնակիր 2025-ի project, 2025-ը, երբ Թրամփը նահանգահ լինելու է, 2025 project, այդտեղ կան ամենը արդարոտ ծայրահեղ ծրագիրներ, ամերիկյան կառավարության կարևոր բաժամունքները փակել, որ մեզապես ասելու է կառավարության ուղղության վրա, հետո ամեն տեսակի տարբեր ծրագիրներ, խիստ մտահոգիչ է, և երբ որ վերջերս էլի բացահայտվեց, Թրամփը զարմանալին ասաց, որ ես դեղյակ չեմ, բայց այդ էլ արդարոց մի հայտարարություն է, որովհետև իր ամենամոտ մարդիկը այդ ծրագիրը արել են, և ամեն օր շփում են իր հետ, անհավատալի է, որ Թրամփը չի իմացել այդ մասին, և իրենը չեն խորհրդակցել այդ մասին, ես կարծեմ, որ իմացել է, բայց քանի որ հակաստայություն եղավ ժողովրդի մեջ այդ մասին, ինքը ամենաշատ ինքն հեռացրեց այդ ծրագրից, ասելով, որ ես դեղյակ չեմ։ So, թե ճիշտ ինչ է անելու, ինչ չի անելու, որոշ կաղապարներ ունենք, բայց պետք է սպասենք մինչև որ ինքը նահանգահ աթոռին բազմի և տեսնենք, թե ինչ է անելու։ Այդ հարցեցիք մեր շրջանի համար։ Այո, մեր տարածաշրջանի վրա դրազդեցությունը որն է լինելու, հաշվի առնելով, որ այս փուլում Միացյալ Նահանգները անթաքույց իրենց աջակցությունն են ցույց տալիս Հայաստանի իշխանություններին, այդ թվում նաև ջարդերի վերաբերյալ, խոսելով իբր Հայաստանը ժողովրդավար երկիր է, դե նաև չեմ խոսում, որ վերջին շրջանում Միացյալ Նահանգների մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ պարբերաբար գալիս են Հայաստան։ Այո, շատ ճիշտ է։ Ուրեմն, եթե Թրամփը լինի նահանգահ, ինչպես ասացի, շատ բան է փոխվելու, նաև փոխվելու է Ամերիկայի դիրքորոշումը հանդեպ Ռուսաստանի, Ուկրաինայի մանավանդ, Եվրոպայի, Չինաստանի, Կովկասի վերաբերյալ, որտեղ Թրամփը ինքը մի քանի անգամ հայտարարեց, որ եթե ինքը նահանգահ լինի, 24 ժամում գլուզի Ուկրաինայի-Ռուսիայի պատերազմի հարցը, ինչ որ շատ արդարոց մի հայտարարություն է, և այդքան էլ հավատալի չէ, և մի քիչ մանրամասնեցինք, թե ինչ նկատի ունի, ասելով, որ պետք է Պուտինը և Զելենսկին նստեն փանակցեն, որ ինչ մի բան, որ Զելենսկին մերժում է, և Թրամփը ասաց, որ իր մոտեցումը այդ է լինելու, որ եթե Թրամփը և եթե Զելենսկին մերժի փանակցել Պուտինի հետ, այնտեղ ամերիկյան կանգնեցնի իր զինամթերքը Ուկրաինայից, որ շատ մեծ ազդեցություն ունենա Ուկրաինայի պատերազմի վրա, իսկ եթե Պուտինը մերժի փանակցել, այնտեղ ավելի զինամթերք կուղարկի Ուկրաինայով, որ բաժի Պուտինին։ Այսի իմ կարծիքով շատ երեխայական մոտեցում է, և քաղաքականության հետ ոչ մի առնչություն չունի, տեսնենք ինչ պիտի անի, կարող է, քանի որ ինքը ամեն տեսակ բաներ ասում է, մի օր մի բան է ասում, հաջորդ օր հակառակն է ասում և այլն, հիմա ինչ որ ասի, չենք կարող այդին ընդունել որպես հստակ ծրագիր, երբ որ նահանգահ լինի հաջորդ հունվարին, եթե ընդրվի, գտեսենք, թե ինչ պիտի անի, վստահ եմ, որ ինքն էլ չի իմանում, թե ինչ պիտի անի, այդ ժամանակ, այդ օրը, որ որոշելու է, խելքին ինչ-որ մի կաղապար հասնի, այդ բան անելու է, այդ ռոբեին որոշելու է։ Այո, մեր Կովկասը, մեր շրջանը, տարածաշրջանը կարող է լուրջ փոփոխության ենթարկվել, որտեղ եթե Թրամփը ինչպես անցյալում Պուտինի հետ մտերիմ է, տեսնենք ինքը և Պուտինը ինչ հասարակած համացանության կան,
տարբեր հարցերի մեջ, ոչ միայն Ուկրաինայով, նաև Կովկասի եւ այլ Եվրոպայի եւ այլ ամերիկյան Ռուսաստան հարաբերություններ, այդ բաները շատ բան կփոխեն Հայաստանից։ Ինչ որ հիմա տեսնում ենք, որ Ամերիկան անընդհատ փորձում է միջամուխ լինել Հայաստան-Ադրբեջանի հարցերին, անընդհատ քովասանքով արտահայտվում է ժողովրդավարության մասին, որ իմ կարծիքով Հայաստան մեջ ժողովրդավարություն չկա, միանցյա ղեկավարություն, միանց ամեն ինչ որոշում է, եւ դա ժողովրդավարին շատ հեռու բան է, բայց ինչպես ասել եմ անցյալում, ժողովրդավարությունը մի բան է, որ նույնիսկ ամերիկան չի հավատում այդ գաղափարին։ Ժողովրդավարությունը պարզապես գործիք է, որպեսզի օգտագործի, եթե մի երկիր իրենց ամերիկայում ամենը կարևորը ժողովրդավարությունը չէ, այդ ամենը անկարևորն է, ավելի կարևորը, որ ցանկացած երկիր, թե եթե ինքը ամերիկա մեդ է, ոչ թե ամերիկայի հակառակ է, ամեն առաջ այդ ամենը կարևորը այդ գաղափարն է, որովհետև եթե այդ ցանկացած երկիրը ամերիկայի մտերիմ երկիր է, տաշնակից երկիր է, այդ երկիրը ինչ խախտումներ է լանի ժողովրդավարության տեսակետից, արդարության տեսակետից, ինչ է լանի բռնություններ, փանդարկություններ, մարդասպանություններ, եթե այդ երկիրը ամերիկայի մտերիմ երկիր է, ամերիկյան գարավարությունը անդեսելու է այդ բոլոր խախտումները եւ ասելու, որ ինչ հոյակապ մենք ճաշնագից ունենք։ Օրինակ մեր լավ օրնակը ամիջապես որ մեր մտքին գկա Թուրքիան եւ Ադրբեջանը, երկուսն էլ բռնադիրություններ են, միլիոն խախտում մարդկային իրավանց, բայց ամերիկան ոչ մի բան չի ասում Ադրբեջանի մասին, Թուրքիա մասին, որ դիկտատորություն է եւ այն եւ այլն։ Էլի ամերիկայի բանը։ Իսկ եթե այդ ցանկացած երկիրը լինի ամերիկայի հագարակ երկիր, ամենը փոքր խախտումը, որ լինի մարդկային իրավան, ժողովրդավարության, փանդարկության եւ այլն, ամերիկան ամեն չափս քիշեր ու ծերեք այդ մասին խոսում է, որ այս երկիրը շատ վատ երկիր է, դիկտատորական երկիր է, բռնապետություն է, խախտումներ կան, անընդունելի է, հագա ժողովրդավարական է եւ այն եւ այլն։ Ուրեմն ժողովրդավարությունը ինքը օգտագործում է իր շահերը հետապնդելու համար, ոչ թե որտեղ հավատում է ժողովրդավարության։ Հիմա գանք մեկ մեր մյուս հարցերին։ Պարոն Սասունյան, գիտեք, որ շարունակվում է հայրենիքը հանձնել, սարսափելի իրավիճակ է, իրողությունները արդեն իրանցի դպրոցի մոտ կառուցված պատի մյուս կողմում ադրբեջանցիները հաստատվել են, և սրան զուգահեռ Հայաստանի ղեկավարը իր տիկնոջ դստեր հետ, այնտեղ իր աշխատակազմի ղեկավարի հետ մեկնում են Գերմանիա ֆուտբոլային եզրափակիչ նայելու, պատտվում Բեռլինում, հեծանիվ քշում, սուրճ խմում, վայելքներ իրականացնում շատերի ընդհանրապես։ Այս ամենը ինչի դրսևորում է, ինչ են ուզում ցույց տալ այս ամուսինները։ Ուրեմն այո, դերյակ եմ այդ հարցերից, եւ դա շատ վատ երևույթ է մի քանի տեսակետից, մի հատ էլ չէ։ Ուրեմն առաջին այն է, որ որքան որ ես իմանում եմ, կարող եմ սխալվել, բայց չեմ կարծեր, ամբողջ կյանքս հետևել եմ միջազգային հարցերին, դա բոլոր երկրների հարցերին, ղեկավարներին, եւ չեմ հիշում ոչ մի անգամ մի բարակա, որ երկրի ղեկավարը մի ամսով բացակայելու է իր աթորից, արձակուրդի գնալու է մի ամիս։ Այո, բոլոր երկրների ղեկավարները ժամանակ առ ժամանակ արձակուրդ են վերցնում, թեկուզ 3 օր, 5 օր, 7 օր, առավելակույնը 10-12 օր, երկու շաբաթ, բայց ես երբեք չեմ հանդիպել, որ մի երկրի ղեկավար աշխարի ոչ մեկ անգյունը մի ամսով արձակուրդի գնա։ Հիմա Հայաստանի բարակային ավելի վատ է այս զգացությունը, որտեղ Հայաստանը նորմալ իրավիճակում չէ, ինչ որ հիմա քիչ նշեցիք, բադերազմ կա, սահմանային հարցեր կան, ներքին բարակդում կա, այս բոլոր արգա հարցերը, որ կան, այդ միջոցին մի ամսով հեռանալ վարշավայի աթորից
ինձ համար լրիվ անհավատալի է եւ ապշեցուցիչ չասելու համար, որտեւ ոչ միայն վարչապետը իրավունք չունի մի ամսով հեռանալու, նույնիսկ մի օր, որ իրավունքն է արձակուրդի ունենալու, իրավունքը ես համաձայն եմ, բայց այնքան անելիք կա, այնքան խորը պրոմներ կան Հայաստանում ղեկավարության մոտ, որ նույնիսկ եթե ղեկավարը օրը 24-ժամ աշխատի, չի հասցնելու նույնիսկ մի մասը լուծելու այդ պրոբլեմներին, ուր մնաց, որ եթե 30 օր բացակայի վարչապետը, որ մենք շատ դարօրինակ մի բան է, առավել հիմա, ավելի հեռուն գնալով, վարչապետի ցուցամոլությունը, որ գնացել է Բերլին ֆուտբոլի խաղի, եւ ոչ միայն գնացել է ֆուտբոլի խաղի, որ էդել կարելի է անդեսել, ներել, ասում է, որ ինքն էլ մարդ է, ինքն էլ պետք է հանգիստ վերցնի, բայց օրինակ համար, այսինքն ինքը անում է շատ չափազանց արդարոց բաներ, եթե նորմալ բաներ աներ, նույնիսկ եթե մենք համաձայն չլինեինք իր հետ, ոչինչ կանդեսեինք, բայց երբ որ չափը անցնում է, օրինակ համար ինքը դրել է մի վիդեո, որ ինքը նկարահանել է իր բջային հեռախոսով, որ ֆուտբոլի խաղի ընթացքում է, անշուշտ ֆուտբոլի խաղը երբեք ցույց չի տալիս, այդ բջային վիդեոն նկարահանում է իր թեմքը միան, միայն թեմքի վրա է, եւ գարժ մի վիդեո է, երկու րոպե վիդեո է, որ միայն իր թեմքը ցույց է տալիս, ինչ որ մի քիչ արդարոց է, որ եթե Բերլին գնացես ֆուտբոլի խաղին, մի քիչ ցույց կտաս քեզ, մի քիչ ցույց կտաս քո շուրջիները, մի քիչ ցույց կտաս խաղը, այդ բոլորը նորմալ կլիներ, բայց ինքը այդ վիդեոն միան ու միան նկարանում է իր երեսը, իր թեմքը, եւ ավելի արդարոցը, այդ վիդեոյի վրա ինքը ավելացրել է մի երգ, շատ արդարոց մի երգ, որ ես Ամերիկա ապրելով այս երկիչի ոչ անունը լսել էի, ոչ էլ երգը, եւ անգլերեն լեզվով անընդհատ երգչուհին, որ երեսարտ մի աղջիկ է, գրտնում է նույն բառը մի տասնակ անգամներ, nasty, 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 որ կնշանակի հայերենով չարություն կամ վատություն, չեմ հասկանում, թե ինչպես կարելի է, որ վարչապետը այդպիսի բարավաշարով մի երգ տնի իր անձնական վիդեոյի վրա։ Պարոն Սասունյան, ամեն դեպքում չգիտեմ, գուցե իրենցից սպասել են նման բան, թե ոչ, չգիտեմ, բայց այնու ասում են, հույս եմ ուզում հայտնել, որ այդ երգը ուղղակի հետագայում, երբ որ տեսանյութը իրենք տարածել են, ուղղակի տեղադրվել է համացանցում, ոչ թե իրենք են դրել, բայց չգիտեմ, վստահ չեմ կարող ասել, գուցե եւ հենց իրենք են դրել։ Well, ամեն բան կարելի է այս օրերին, որտեղ ամեն մարդ ամեն ինչ գեղձում է, ես հույսով եմ, որ դա գեղձիկ է, բայց ինչ որ ես տեսա, տեսնում եմ, որ ինքը նկարահանել է, այսինքն վիդեոյի նկարանումը ինքը արել է, այդ մասին հասկացած չկա, որտեղ իր թեմքն է անդալ։ Հա, իհարկե, այդ տեսանյութերը իրենք են ամբողջությամբ տարածում իրենց սոցիալական ցանցերում։ Հիմա պետք է նայել, նույնիսկ կարող ենք հիմա խոսակցության ընթացքին նայել, եթե վարչապետը ինքը այդ վիդեոն այդ երկով միասին դրել է իր էջի վրա, այսպես էլ կարելի է գեղձել, բայց չեմ մանում, եթե այդտեղ եթե վարչապետը դրել է, այդ ավելի կհաստատի, որ ինչ որ վարչապետի հետ կապ ունի այդ վիդեոն, փորձեմ հիմա ես ռոբեին միանալ, որ այդ հարցը լուծենք, որովհետև տեսնում եմ վարչապետը քայլում է ինքը եւ գինը Բերլինի փողոցներում, կարծեմ, այո, մի քանի ելույթներ, ասի ունիս 5-ը, ունիս 10-ը, մենք հենց նոր ստուգեցինք, պարոն Սասունյան, դուք ամբողջ իրավացի եք, հենց իր էջում կա եւ հենց ինքն էլ դրել է։ Այո, եթե ինքը դրել է, անշուշտ եթե գեղձ լիներ, ամենաշատը գահաներ,
Ուրեմն այո, իր էջում է եւ հենց ինքն է դրել, շատ ճիշտ եք դուք, ես ներերություն եմ խնդրում, ուղղակի ես այդ տեսանյութը չէի նայել, բայց խնդրեմ, ներերություն եմ խնդրում, դուք շատ ճիշտ եք։ Այո, well, գիտեք, problem-ը ինչ է։ Այս մարդը այնպես է արդարոց անսպասելի բաներ է անում, որ ինչ որ դեսնես, քո առաջին ռեակցիան է, որ հավատաս, որ դա ճշմարտություն է, որովհետեւ այդպիսի բաներ շատ արել է։ Եթե նորմալ մի մարդ լիներ եւ այդ նորմալ մարդու մասին մի արդարոց բան լսես կամ դեսնես, գասկացելու ես, որ այո, ճիշտ է, թե ոչ, բայց այս մարդը այնքան արդարոց բաներ է ասել, անել վերջին 6 տարիներին, որ շփախտաբար ինչ որ դեսնենք իր մասին, լսենք, առաջին ռեակցիան որ հավատանք, բացի եթե փաստենք, որ դա ճշմարտություն չէ։ Այս բարակային ուրախ եմ, որ ստուգել եք եւ ինչ որ ասեցի ճիշտ է։ Այդ վիդեոն, որ դուք տեսել եք, չեմ դրի, եթե երկա է դեղ, թե ոչ, եթե երկա, այդ արդարոս երկն է, որ շատ վատ բարերով մի երկ է, ոնց պատահել, որ Վարշավայը այդ միլիոն երկերը, որ կան, որ ամեն աշխարհը իմանում է, ջոգել է մի երկ, որ ոչ մի մարդ չի լսել եւ ամենը բարգապեգիչ բարերով արդասովոր մի երկ է, արդարոց մի երկ է, nasty nasty բարով, որ գեղդոտ կնշանակի կամ լկդի, ի՞նչ համար լրիվ անհասկանալի է, բայց նույնադեն հասկանալի է, իմանալով թե ում հետ է մեր գործը։ Վարշավայը այդպիսի արդարոց բաներ արել է 6 տարի եւ ասել է, որ ինչալ լսենք, դժվար հավատալու ենք, մինչև եթե փաստվի, որ չէ, այդպես չի, այնուտեն գասենք, չէ, ինքը չի, բայց գիտես, գասեն մարդու, գասեն աչքը հանեն, անունը չելը, աչքը հանեն ավելի վատ է, որ մեկը անունը այդպես դարածվել է որպես արդարոց եւ մի մարդ, որ ամեն տեսակի ծայրահեղ բաներ է անում, այդ մարդու անունը, որ այդպես տարածվել է, այդի ավելի վատ է, քան թե եթե մարդուն աչքը հանեն, որտեվ ժողովուրդը շատ ժխտական վերաբերմունք ունենալու է այդ մարդու մասին, հիմա այդ էլ Բաշյանի բարակային այդպես է։ Նաև ավելացնեմ, որ արդեն ինչ որ ասացի, կարծես թե բավարար չէր, մի քիչ բրբդեցի եւ անհավատալիորեն դեսա շատ ավելի արդարոց բաներ, ուրեմն Վարշավայը ինքը մեկ ամսով մեկնում է։ Միաժամանակ Մհեր Գրիգորյանը, փող Վարշավայը, ինքը մեկնում է, կարծեմ 10 օրով, նույն օրերին մեկնում է նաեւ ֆինանսների նախարարը նույն ժամանակ Միշապատով, եւ թերջ չեմ դեր մի քանի եւս Փարսաշիջան Բաշոյաններ, հա, ուրեմն ասկային ժողովի խոսնակը մեկնում է արձագուրդի միաժամանակ, նաակա, այսինքն Ալան Սիմոնյանը, նաեւ մեկնում է միաժամանակ ասկային ժողովի փոխնախագահը Արշակյանը, իսկապես անհավատալի մի բան է, որ ոչ միայն Վարշավայը մեկնում է մի ամիս, այլ այս բոլոր Փարսաշիջան Բաշոյանները միաժամանակ մեկնում են։ Այսինքն երկրում չկա այդ աթորները սպաղեցնող Փարսաշիջան աշջաններ, Բաշոյաններ, բոլորը միասնաբար մեկնում են։ Այսինքն խախտում են երկիրը ղեկավարելու ամենադարական հարցը, որտեղ երեխանը իմանում է, որ եթե երկրի Վարշավայը երկրից մեկնում է, իր փող Վարշավայը պետք է դեղում լինի, որ ինքն է ժամանակավոր Վարշավայը, բայց ինքն էլ մեկնում է, ասկային ժողովի նախագահը մեկնում է, նախագահի փող նախագահը մեկնում է, ինչին գարձես է մեր երկրի ղեկավարները, երկրը ղեկավարվում է երեխաների մագարտակով, մարտոցով, անհավատալի մի բան է, այսինքն ամենը հետամնաց երկիրը աշխարի մի անգյուն, այդտեղ էլ էսպիսի բան չեն անում, ամենը հետամնաց երկիրը էսպիսի բան չի անում, եթե այդ երկրի նախագահը բացակայում է ինչ-ինչ պատճառներով, անձնական կամ հիվանդության, իր փոխանորդը, դեղագալը, փոխնախագահը լինում է իր պաշտոնի վրա, միաժամանակ չեն գնում արձագուրդի կամ չեն բացակայում երկրից
միաժամանակ, որովհետև եթե մի բան բադահի, ասված մի առասը, իր դեղակալը գա, փոխանորդը գան, փոխնախագահ եւ այլն, փոխվարշաբեթ, եւ իրենք ծառայում են երկիրը անտերությանն էլի մատնել, կարող ենք այսպես ասել, պարոն Սասունյան, ասեմ անտերության եւ ասեմ որ մեծապես անբարոսխանացություն է էսի եւ երկիրը վտանգի տակ է, որտեղ եթե հարցակում լինի մի բան լինի եւ մի քանի բազմաթիվ ղեկավար թեմքեր հացակային միաժամանակ, այսինքն անկլուխ մնալու է երկիրը, շատ վտանգավոր մի բան է երկրի անվտանգության համար։ Եվ սրան զուգահեռ վերջերս պաշտպանության նախկին նախարարը հայտարարեց, որ իր հարցազրույցում նշեց, որ դիրքերը շարունակում են ականաձերծել, անգամ իր ունեցած տեղեկություններով Ջերմուկի գնդապետը, որը հրաժարվել է ականաձերծման աշխատանքներին մասնակցել, որոշ քպականներ ստորացրել, նսեմացրել են վերջինիս։ Այս ամենը բանակի սպայական կազմի նկատմամբ ինչ դրսևորում է և ինչ նպատակ է հետապնդում։ Ինչ որ հիմա արվում է, այդ էլ ցավալիորեն նորություն չէ, վարշավետը բաշտոնի գալեցի վեր 6 տարի է, զանազան ժեներալներ, հրամանատարներ, Փարսաշրջան զինվորական բաշտոնյաներ, որոնք փորձարարու են, դարներով փորձ ունեին, բաշտոնից հանեց և իրենց փոխարինեց անփորձ մարդոցով, որոնք զինվորականությունին ոչ մի գաղափար ունեն, և հիմա այլ նույն բանն է անում, այդ բոլորի նպատակը մեկն է, որ երկրի պաշտպանվածությունը թույլացնի, անվտանգությունը վտանգի, և ազերիներին կարտ պլանշ տա, որ անեն ինչ, որ ուզում են Հայաստանի հետ։ Մեր զուգահեռ, պարոն Սասունյան, ես կուզեմ տարածաշրջանում իրողություններին անդրադառնալ, շարունակում են Ռուսաստանը և Իրանը պնդել, որ Միացյալ Նահանգների այսպես կոչված հետաքրքրությունը տարածաշրջանի նկատմամբ դա ոչ մի կերպ Հայաստանին չի վերաբերում, և այնպես չի, որ Հայաստանի նկատմամբ են իրենք վերաբերում ցույց տալիս, մեր նախորդ զրույցում դուք ասացիք, որ մեծ հաշվով Հայաստանը պետք չէ Միացյալ Նահանգներին, և Ռուսաստանն ու Իրանը շարունակում են պնդել, որ հայ-ամերիկյան զորավարժությունները ուղիղ հարված են և իրականացվում են հենց իրենց դեմ։ Ես կխնդրեմ այս մասով ձեր գնահատականը տաք, և ինչ եք կարծում, որն է նպատակը, որ այս իշխանությունը նման քայլերի է գնում։ Ուրեմն, նախքան ձեր հարցին պատասխանելը մի ընդհանուր պատասխան տամ, հետո կպատասխանեմ ուղղակի ձեր հարցին։ Մեր գլխավոր խնդիրը նախքան հասնելը Ամերիկա, Ռուսաստան եւ այլն, այն է, որ մենք ունենք մի վարշավետ, որ ինքը անփորձ է, անփորձարու եւ անկարող է երկրի ղեկավարել։ Եվ որ մի մարդ, որ վարշավետ է երկրի եւ անկարող է երկրի ղեկավարել, ոչ մի բան ճիշտ չի անելու, ոչ մի երկրի հետ, ոչ մի գա, ոչ Ամերիկայի հետ, ոչ Ռուսաստանի հետ, ոչ Ֆրանսիայի հետ, ոչ Մոսկվայի հետ, ոչ Հնդկաստանի հետ, որտեղ մարդը անկարող է, այդ անկարող մարդից չես կարող մի բան ստանալ, եւ որ այդտեղ ոչինչ չկա, եթե ոչինչ չկա, չես կարող ինչ որ արդյունք հասնել։ Եթե ղեկավարը կարող մարդ լիներ, այդ կարող մարդը լրիվ ուրիշ ձևով կաշխատեր, որ հետեւյալն է. Հայաստանը որպես երկիր, մագի անդամ երկիր, գաբեր պետք է ունենա աշխարհի բոլոր երկրների հետ, մեծ թե փոքր, արևելք թե արևմուտք, հյուսիս թե արև, բարեկամ թաշնակից թե թշնամի, բոլորի հետ գաբեր ունենան, անշուշտ գաբերը նույն մագարտակի չեն, նույն տեսակի չեն, ամեն մեկ երկիր ունի իր յուրահատուկ մոտեցումը, յուրահատուկ շահերը, այդ փորձարու ղեկավարը Հայաստանի հետ բոլորը կիմանա և կնստի սեղան, բանակցության սեղան տարբեր ղեկավարների հետ, ամեն մեկին կխոսի իրենց շահերի նկատի ունենալով շահերը, և կհամացայնվեն որոշ բաների վրա, որոշ երկրների հետ շատ մտերիմ գաբեր կհաստատեն, ուրիշների հետ ավելի նվազ մտերիմ,
գախումին թե որ երկիրներ են, բայց բոլորի հետ կապ կհաստատեն։ Մանավանդ որ բանակցությունները դեղի ունենում են ոչ թե մտերիմների հետ, այլ թշնամիների հետ։ Ուրեմն թշնամին հետ, այսինքն ես նույն հարցը մեկի շեղվում եմ, բայց նույն կաղապարն է, ոնեղ մենից հարցնում են, ինչ է իմ կարծիքը Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ադրբեջան բանակցությունների վերաբերյալ։ Ասում եմ, նայեք, այդ չէ ճիշտ հարցումը։ Ճիշտ հարցումը հետևյալն է, որ ունենք մի մարդ Պաշինյան անունով, որ ինքը չի իմանում ինչ է անում և չի իմանում ոնց բանակցի ոչ մեկին հետ, և ամեն ինչ որ անում է, սխալ է։ Ուրեմն, երբ որ ունես շատ թունդ թշնամի, հակառակ թշնամի Ադրբեջան և Թուրքիա, շատ ավելի պետք է փորձարու լինես, պատրաստ լինես, որտեվ մանավանդ Թուրքիան տասնամյակներու, եթե ոչ հարյուրամյակներու դիվանագիտական հսկա փորձ ունի, և իմանում է ոնց պետք է խաղա երկու լարերի վրա, թելերի վրա, և օգուտ քաղի թե Ռուսաստանից, թե Արևմուտքից, ՆԱՏՕ-ի անդամ է, Ռուսաստանի տաշնակից է, և այլն, և այլն։ Հիմա Ալիևն էլ սովորում է Էրդողանից, անում է նույն բանը, թե ինքը Ռուսաստանի հետ լավ գաբեր ունի, թե էլ Եվրոպայի, Ամերիկայի հետ լավ գաբեր ունի։ Ուրեմն, էսի մի աստանշան է, որ Ադրբեջանը և Թուրքիան ղեկավարում են մարդիկ, որ իմանում են իրենց արածը, և անում են գործեր, որ օգուտ է բերում իրենց երկրին։ Ամեն երկիր այդպես է վարվում, ամեն ինչ, որ երկրի ղեկավարը անում է, իր երկրի շահերից մեկնում է, և շահեր է բոգում, շահեր է ստանում։ Միան Հայաստանն է, որ չի իմանում իր շահը, ունի մի ղեկավար, որ չի կարող հետապնդել և ստանալ իր շահերը, և ամեն ինչ խանգարում է, որում ինչ վերաբերում է Թուրքիա և Ադրբեջանի, եթե ունենայինք փորձառու դիվանագետ ղեկավար, ես որևէ հարց չունեմ, որ այդ փորձառու ղեկավարը նստեր Էրդողանի հետ բանակցության սեղան, և այդտեղ ինքը ստանար Հայաստանի իշա որոշ արդյունքներ։ Բայց այդի անելու համար պետք է ունես փորձառու ղեկավար։ Եվ որ փորձառու ղեկավար չունես Պաշինյանի նման, և որ ինքը նստում է Էրդողանի դիմաց, որ շատ խորամանկ մի կայլ է բանը, Էրդողանը, Պաշինյանը իր դիմաց մի ոչխար է, մի քար է, և այդ բանակցությունները շատ վատ են վերջանալու Հայաստանի համար, որտև ինքը այդ փորձառությունը չունի, որ կարողանա ինչ-որ մի շահ ստանալ Էրդողանից, ինքը անելու է Էրդողանի ասածը, ինչ որ իմանում է Ալիևի ասածը։ Ուրեմն, այս շատ կարևոր որ թե ով է ղեկավարը։ Իմ գլխավոր հարցը այդ է, իմ գլխավոր հարցը չէ, որ Պաշինյանը ինչ է անում, որտև ինչ որ անի սխալ է լինելու, որտև չի իմանում իր ասածը։ Մարդիկ ասում են, որ չէ, իմանում է, թիտունավոր անում է, որ գործանի Հայաստանի, և այլն։ Ես այդքան հեռու չեմ գնում, որտև ասում եմ, որ ես վերլուծում եմ, ինչ որ տեսնում եմ, ինչ որ չեմ տեսնում, թե ով իրեն ուղարկել է, ինչի համար ուղարկել են, այդ բաներ ես դեղություն չունեմ, եթե դեղություն ունենայի, էդ էլ կասեի, բայց առնվազն մի բան շատ վստահ գիտեմ, որ այս մարդը ընդունակ չէ երկիր ղեկավարելու, այն էլ մի երկիր, որ 1001 լուրջ պրոբլեմներ ունի, եթե մեր երկիրը լիներ Շվեյցարիայի նման մի երկիր, խաղաղ, հանդարտ, սահմանին հարև տաշնակից երկրներ կամ խաղաղ երկրներ, Հայաստան այդպեսի երկիր չի, Հայաստանը շրջապատված է թշնամիներով, ունի 1001 պրոբլեմներ, ունի պատերազմ, ունի զոհեր, ունի տնտեսական հարցեր, Շվեյցարիայի նահանգահը կարող է լինել լրիվ անկարող մի մարդ, այդ լրիվ անկարող Շվեյցարիայի նահանգահը ոչ մի բան չի վնասելու Շվեյցարիային, թեկուզ 1%, 2%, մի քիչ ավելի վնաս կլինի Շվեյցարիային, բայց երբ որ Շվեյցարիայի մեջ չենք ապրում, մենք Հայաստանում ապրում ենք, շատ վտանգավոր մի աշխարհակաղական շրջանում, երկրի ղեկավարը ոչ է 1%, 2%, եթե վատ ղեկավար է, կարող է 100% վնաս տալ երկրի շահերին։ Եվ այդ է, որ մենք հիմա տեսնում ենք, մի ղեկավար, որ ամեն ինչ սխալ է անում, այդ է պատճառը, որ անընդհատ մենք պահանջում ենք տարիների վեր իր հրաժարականը, անշուշտ ինքը մերժում է հրաժարվել, որտեղ ինքը վայելում է իր աթորը, գնում է Բերլին ֆուտբոլի խաղ դիտելու,
հատուկ օտանավներով, մնում է հին ասխանի հյուրանոցներում, երբ որ Հայաստանի մեջ ճամփորդում է, տասնյակ ամենե լյուքս ավտոներով իրեն տանում բերում են, շրջապատված հարյուրավոր ոստիկաններով, մի բան, որ ես մարդ իր կյանքում չէր տեսել, հիմա ապրում է որպես միլիոնադերի նման, ամեն ինչ կա իր ոտքի տակ, և այդ է պատճառը, որ ինքը մերժում է հրաժարվել, որտեղ հրաժարվի զրկվելու է այդ բոլոր հաջողներից, որ մի հրաշքով ստացել է, շնորհիվ մեր ժողովրդի, ամեր ժողովրդի գույր վստահության, որ այս մարդը, երբ որ եկավ իշխանության, մեծ-մեծ խոստումներ տվեց, դուք խաղաղ եք ապրելու եք շատ բարգավաճ, մեծ եկամուտներով, լավ աշխատանքով, լավ կյանք եք ունենալու, բարեկեցիկ կյանք եք ունենալու, ժողովրդն էլ ասեց, այս մարդը ինչ լավ բաներ է ասում, ինչ որ ասում է, մենք այդ ենք երազում, որ ունենանք, այս մարդը ասում է, որ ինքը մեզ դալույ է այդ բաները, ուրեմն ինքը այդ խոստումները արեց, բայց ինքը այդ խոստումներից ոչ մեկը չի արեց, ոչ միայն խաղաղություն չփերեց, այլ ճիշտ հակառակը հազարավոր երաշխիքների մահվան պատճառ եղավ, և տասնյակ հազար վիրավորների, և հիմա ոչ միայն Արցախը դալով, որ ասում էր Արցախը, որ փեր է դանք, որ մենք խաղաղ ապրենք, Արցախը դվեց, բայց մենք խաղաղ չենք ապրում, վտանգի տակ է Հայաստանի սահմանները ամեն օր, և ոչ միայն Դավուշի գյուղերը, այլ այդ շրջանները, որ ազերի բանակը մտել է Հայաստանի սահմաններին 2021-ին և 2022-ին, և մինչև հիմա այդտեղ նստել են, և Ալիևը ասել է, որ այդ տեղերից ես դուրս չեմ գալու, կան անկլավները, որ Փաշինյանը անընդհատ խոսում է այդ մասին, որ դալույ է անկլավները, այսինքն այսպես շարունակենք, Հայաստան չի մնալու, մաս-մաս ամեն շարունակաբար դալույ է ինքը թշնամիներին, և ինքը ունի մի բադրվակ, որ ասում է, եթե Ալիևին ասածը չանենք, Ալիևը կհարձակվի, նոր բադրանը կսկսի, մեր վրա հարձակում կլինի, ուրեմն ինչ որ Ալիևը ասի, անենք, ասում է, սահմանությունը փոխեք, ասում եք կփոխենք, ձեր հանեք ձեր սահմանությունից Արցախի մասին կրությունը, ցեղասպանության մասին կրությունը կհանենք, Արարատը կհանենք, հիմնը որոշ բարեր ասում է, այդտեղ թշնամական բարեր կան, պետք է հանենք, այսինքն չեմ գիտեր, ամեն ինչ որ, այսինքն այդ նպավորությունը ստեղծվում է, որ Ալիևը ոչ թե Բաքվում նստել է, Ալիևը Երևանում նստել է, Հայաստանի վարչապետի աթոռի վրա, և ինքն է, որ այդ հրանքները տալիս է, և եթե այսպես շարունակվի, օրը գալու է շուտով, որ ինքը հայտարարելու, որտեղ ցեղասպանության մասին էլ խոսք եղավ, թե ով է իմանում, թե քանի հոգի սպանվել են, ուր են անունները, ինչ են, անիմաստ խոսքեր են, կարող է մի օր էլ հայտարարել, որ ցեղասպանության թանգարանը էդի շատ վատ ազդեցություն ունի հայ տրկական հարաբերությունների վրա, էդի մենք կամ փակենք, կամ գործանենք, կամ փոխենք, ցեղասպանության թանգարանը լինի հայ տրկական բարեկամության գետրոն, այսինքն դա անհավատալի մի բան է, որ ասում եմ, բայց տեսնում եմ, թե ուր է գնում ես դիրքորոշումը Փաշինյանի մտայնությունը, և կարող ենք մի օր այդտեղ էլ հասնել, և հետո էլ ավելի հեռուն կարող ենք ամբողջ երկիրը մենք հասնել Ադրբեջանի և Թուրքիային։ Շնորհակալ եմ, պարոն Սասունյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ամենայն սիրով, շնորհակալություն ձեզ, ցելեստյուն։ Հաջողություն։